Սպիտակի բժշկական կենտրոնի մանկաբարձագինեկոլոգիական բաժանմունքի նորածնային բուժքույր Սուսաննա Ուստյանը 4 տասնյակ աշխատում առողջապահության համակարգում։ Լոռու մարզպետանի աշխատակազմի առողջապահության և սոցիալական ապահովության վարչության պետ Սամվել Լամբարյանն առողջապահության բնագավառում ունեցած վաստակի և ծննդյան 65-ամյա տարեդարձի արդիվ Լոռու մարզպետի շնորհակալագիր հանձնեց վերջինիս։ Վարչության պետը Լոռու մարզպետի և իրանունից շնորհակալություն հայտնեց Սուսաննա Ուստյանին երկարամյա նվիրված աշխատանքի համար մաղթելով առողջություն ու երկարակեցություն։ Բուժքույրների իր հերթին երախտագիտություն հայտնեց թե մարզի ղեկավարին, թե բուժանձնակազմին մշտապես իր կողքին լինելու և հոգատար վերաբերմունքի համար։ Իմ աշխատանքն էի շատ բարձր գնահատելով իրանք, ես իրանցից շատ գոհ եմ, ամեն մի նորածինի, ամեն մի քիչի հետ ես հուզվում եմ և մեծ ուրախությամբ ընդունում եմ այդ նորածինը։ Տիկին Ուստյանն անկեղծանում է ամեն մանկան ճիճ, իրեն ավելի ուժեղ է դարձնում իր կորստի առաջ նրավորդին, զոհվել է Լեռնային Ղարաբաղի Հանրապետության սահմանների պաշտպանության ժամանակ։ Անետ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։